Ուրեմն այսօր եկեղեցի Սուրբ Խաչի տոնն է տոնը, տարեկան 4 անգամ է տոնը։ Բայց ես ուզում եմ մի հատ հերթականությանը նայենք։ Ուրեմն զատիկը, կրկնա զատիկը, որը էլի զատիկի տոնն է, որտեղ զատիկը կամ հարության տոնը տևում է 8 օր, հետո կանաչ կիրակին, որը ցույց է տալի թե քրիստոնյայի, թե եկեղեցու աճը։ Օրինակ, եթե մեր երեխեն չի աճում, մենք անհանգիստ ենք։ Ճիշտ Պողոս դեմ Կորինթոսի եկեղեցում անհանգիստ եղա, որտեղ մարդիկ կային, չէին աճում։ Ասում ես, ժամանակին նայելով դուք պետք է վարդապետ լինեիք, բայց հիմա հլը քրիստոնեության տարրական սկզբունքները չգիտեք։ Հետո տեսնում ենք Կարմիր Կիրակին է գալի։ Կարմիր Կիրակին մարդիկ հավատքով, անձնասով հավատքով հանգիստ գնում էին մեռնելու։ Եվ եկեղեցի մեզ ինչ ա ուզում սրանով ասի, գիտեք, երկու բան։ Քրիստոսի մեջ աճելու համար մենք պետք ունենք խաչի։ Աշխարհի համար, սատանայի համար մեռած մի կյանքի, որպեսզի Քրիստոսը մեր մեջ աճի։ Երկրորդը, օրինակ մենք ասում ենք, որ Հիսուսին հավատա կյանք ունի։ Եկեղեցին մեր առջևա դնում իսկական հավատքը, որը մենք անվանում ենք մարտիրոսական հավատ։ Եթե քրիստոնյան իր անձը չի ուրանում, հավատում է Աստծոն, ասես սատից հավատքը։ Ագոպոս Առաքյալը ասում է, դևերն են հավատում, ինչի անի։ Ոչ միայն ասում է, հավատում են, այլ սարսափում են Աստծոն։ Եվ այն հավատքը, որ այդ ներգործումը, խաչի ներգործումը իր անձի համար մեռած և Աստծո կենդանի չունի, փուչ, դատարկ և սուտը։ Օրինակ այս կիրակին հենց դրա ապացույցն է, որ Քրիստոսի մեջ աճելու համար և իսկական հավատք ունենալու համար մենք պետք է ամեն օր մեր անձը ուրանանք, մեր խաչը վերցնենք ու Քրիստոսի հետևից գնանք։ Ամեն։ Եվս մեկ երկ, էջ 212, Հիսուսը սիրելի, 212. Ով իմ Հիսուս կեզ Yeah.
Ես ներկայացնեմ մեր ուրին Սևի քույրեր եղբայրները, հետո 20-ը քթանվանից ինքը մի քանի անգամ եղել է, կարծում եմ 4-րդ հայացելությունն է Հայաստան, եթե չեք հիշում, այդ կազմակերպությունը, որ մենք ուսում, այդ կազմակերպությունը, որ ես աշխատում եմ այդ ճամբարներ անելու, ինքը այդ կազմակերպության տնօրենի ամուսինն է, այսինքն իմ կոլեգայի ամուսինը, որ եկել են Հայաստան եւ շատ է սիրել մեր երկիրը, ձեզ է շատ սիրել որպես քրիստոնյաներ, վերջը, ես ճիշտն ասած իրեն բան չեմ ասել, որ այդ պիտի խոսի, ես ասեցի, որ Համլետ եղբայրը տենց բնավորությունի հյուրերն է տրամադրում, բայց ես Համլետ եղբայրը կոնկրետ բան չեմ ասել, ինքը տենց պատրաստվել է այս թվումը, ես կարոզին, մտածելով, որ Համլետ եղբայրը հյուրասիրա և իրեն կտրամադրի քեսը, և հիմա Սածկի թարգմանի, իր անունը Էգին է, Էգին. Ես ինձ Սվան Երուս ինձ է որս է։ Մի տարի առաջ է եկել այստեղ։ Սվան իմ եմ բսամով է վեսես։ Ձեզ այնց մի քանիսին նույնիսկ հիշում եմ։ Հանի հանի բանդը վուլբերի եստրե։ Երեք շատ լավ որ ենք ունեցել հրաշալի։ I was together with the youngsters here at the camp, at the camp. Եղբայրության երիտասարդների հետ ճամբարում էինք։ And we had something from Don's Gospel. Եվ Հովանեսի ավետարանից էինք խոսում։ And we had fellowship together. Եվ իրա հետ հարաբանում էինք Աստծո։ I loved it. Ես շատ հավանեցի դա սիրեցի։ It was almost as when I myself was a young man and was at the camp. Ես ինձ հիշեց, երբ որ երիտասարդների եւ ճամբարների էի մասնակցում։ We have just celebrated Easter. Մենք մի քանի ժամանակ առաջ զատիկն ենք տոնել։ And I want to read two verses from Philippians. Եվ ուզեմ Ֆիլիպեցիներին ուղված թղթից մի քանի հատված կարդալ։ Say some verses. Եվ խոսենք։ Philippians 2:8-9. It's a well-known text. Ֆիլիպեցիներ երկրորդ գլխի 8-9 տները։ Եվ մարդու կերպարանքով լինելով ինքն իրեն խոնարհեցրեց մահվանը, հնազանդվեց անգամ խաչի մահվանը։ Դրա համար էլ Աստված նրան խիստ բարձրացրեց և նրան տվեց մի անուն, որ բարձր է բոլոր անուններից։ Jesus was obedient. Հիսուսը դատապարտված էր։ He was obedient to God's plan. Նա խոնարվել էր, հանձնվել էր Աստծու ծրագրին։ It was an eternal plan. Դա հավիտենական ծրագիր է։ A plan in heaven. Ծրագրի ծրագիր։ And Jesus said yes when he was with his Father to that plan. Եվ Հիսուսը իր հորը ասել էր այո, այսինքն համաձայնվել էր այդ ծրագրի մի մասը լինել։ He came to fulfill that plan. Նա եկավ, որպեսզի կատարի այդ ծրագիրը։ The Jewish leaders at that time also had a plan. Հրեական առաջնորդները այդ ժամանակ նույնպես ինչ-որ ծրագրեր ունեին։ They wanted to take Jesus away. Նրանք ուզում էին Հիսուսին սպանել։ And Pilatus was forced to follow their plan. Եվ Պիլատոսը նույնիսկ ստիպված էր կատարել հետևել նրանց ծրագրին։ He knew Jesus was innocent. Նա գիտեր, որ Հիսուսը անմեղ է։ But they forced him to do what they wanted. Բայց հրեաները, հրեա առաջնորդները նրան ստիպեցին անել այն ինչ իրենք էին ուզում անել։ And her wife, his wife said, don't have anything with that man to do. Նույնիսկ Պիլատոսի կինն էր ասում, որ գործ չունես այդ անմեղ մարդու հետ։ And he washed his hands. Բայց նա լվաց իր ձեռքերը։ And he had to say to, that Jesus must be led to the cross. And the executioners fulfilled that plan. But the real thing was God's plan. On the Pentecostal day, Peter said, Պենտեկոստեին Պետրոսը առաքյալը ասաց In Acts 2:23 Գործը կարաքելոցի երկրորդ գլխում
23-րդ տունը։ Ում մատնված լինելով Աստծո սահմանված խորթով եւ գանհագիտակցությամբ դուք վերցրեցիք եւ անօրենների ձեռքով խաչեցիք ու սպանեցիք։ It was God's deliberate plan and foreknowledge. Դա հենց Աստծո ծրագիրն էր, որ պիտի լիներ։ And the wicked man put him to death. Եվ մարդիկ նրան սպանեցին։ Just the same we see in a prayer meeting. Մենք դա տեսնում ենք նաեւ այս քարոզների ժամանակ։ In chapter 4 there is a large prayer meeting. Հենց գործ քարակիցի 4-րդ գլխում խոսում է այսի ինչ որ աղոթքի աղոթաժողովների մասին. Maybe it was just as when Levon prayed and we all stood her and said Amen. Հնարավոր է շատ նման էր որ հենց նոր Լևոն եղբար աղոթեց եւ մենք բոլորս ամեն ասացինք. Then they said to God. Եվ նրանք ասում են Աստծուն. Acts 4:28. Գործ քարակիցի 4-րդ գլխում 28-րդ տան մեջ. Որպեսի ամեն այն ինչ քո ձեռքը եւ խորթը նախապես սահմանել էին որ լինի։ God had decided beforehand. Աստված նախորդ էր որոշել։ Everything was that happened was decided. Ինչ որ կատարվեց արդեն որոշված էր։ God used the cruel plan. Կարելի ասել որ Աստված մի շատ դաժան ծրագիր է գծագրել։ For his spiritual plan. Մի հոգևոր ծրագիր։ Peter had not always understood that. Պետրոսը ոչ դեսում է որ շատ հաջող չէր հասկանում դա։ Once when Jesus said I am going to Jerusalem. Մի անգամ երբ Հիսուսը որ ես գնում եմ Երուսաղեմ to suffer and die and rise up again. Ես գնում եմ Երուսաղեմ տարապելու, տանջվելու, մահանալու եւ նորից հարություն առնելու։ Peter said no. Պետրոս ասաց ոչ։ Never. Երբեք։ And then Jesus felt the temptation. Եվ Հիսուսը զգաց կայթակությունը։ The temptation to went from that. Կայթակությունը այդ ծրագիրը շրջանցելու։ And therefore he said, go away Satan. Եվ դրա համար է որ ասաց յետիս գնա Սատանա։ He saw or heard Satan's voice in Peter's. Նա կարծես տեսնում էր կամ լսում էր Սատանայի ձայնը Պետրոսից։ Because it had to do with the eternal plan from God. Որովհետև այդ ծրագիրը սովորական ծրագիր չէ, այլ հավիտենության ծրագիր էր Աստծոց։ And Jesus said, you are a stumbling block to me. Եհիսուսը Պետրոսին ասում է որ դու գայթակության քար ես ինձ համար։ You do not have the concerns of God. Դու Աստծո բաները չես խորհում։ Why? Ինչու? Because he should die. Որովհետև նա պետք է մահանա։ It was decided in heaven in eternity. Դա հավիտենության մեջ երկնքում արդեն որոշված էր։ And Jesus was obedient to die. Եվ Հիսուսը կարծես համաձայն էր մահանալ։ And even to die on a cross. Եվ նույնիսկ խաչի մահանալ։ That's underlined here. Այստեղ հենց դրա մասին են խոսում, դա է գծված։ Not only a fine death, but the death on the cross. Դա ասած մի հրաշալի մահ չէ, այլ մահ խաչի վրա։ And the scripture says cursed are those hanging on a tree. Եվ հենց գրքերը ասում են որ անիսված լինի փայտից կախվածը։ And in Jesus when Jesus hang on the cross or the tree he was cursed. Եվ երբ Հիսուսը խաչի մահանալ դատապարտվեց կախված այդ խաչափայտից նա անիծվեց։ Not cursed by Herodes. Herodes-ը չանիծվեց։ Not by Pilatus. Pilatus-ը չանիծվեց։ Not by the high priests. Քահանաներից չանիծվեց։ He was really cursed by God himself. Նա անիծվեց հենց Աստծուց։ God was in Christ and reconciled us with taking that curse. Եվ Հիսուսը Աստված Հիսուսի մեջ էր, բայց նա անիծեց նրան, որպեսզի մեր մեղքերը վերցվի։ It's right that Jesus died an innocent man's death. Դա ճիշտ է, որ Հիսուսը մահացավ անմեղ մարդու մահով։ It was terrible. Շատ ահավոր է։ But it was not unique. It was unique. Բայց դա եզակի մի բան էր։ Many people, many innocent people
have been taken also to the cross. Thousands of people have been crucified. Some of them innocent. So that was not unique. And we can say Jesus died as a martyr. They didn't like his teaching. It's blasphemy. But Jesus did not take any of his words back again. He believed in the plan of God. And everything he had said was the truth. And it should stand there as the truth. So he died as a martyr. But some people who were crucified had also died as martyrs. That was not wholly unique. So what was the unique with Jesus' crucifixion? We read yesterday from chapter 53 in Isaiah. You may read verse 7 to 8, maybe. Եվ ինչպես ոչխարը մունջ է խոզողների առաջ, այնպես իր բերանը չբացեց։ Կալանքից եւ դատապարտությունից վերցրեց եւ նրա ազգատողը ով պիտի հայտարարի, որովհետեւ կտրվեց կենդանիների երկրից։ Իմ ժողովրդի մեղքի համար նա հարվածվեց։ I did not understand anything. Ես բան չհասկացա իր կարդալուց։ But I trust her that she read the right verses. Բայց կարծում եմ ճիշտ է կարդաց։ And that is very important verses. They answers the question, what was unique? And that had to do with us. And therefore the crucifixion of Jesus was the only interesting crucifixion for us. God cursed him. For our transgressions. And he wants us to come to him. And be free from our sins. And live for him. And ourselves be willing to be crucified for him. But the real unique thing here is what we just read. In Germany, it's a great painting in the church. It's about John the Baptist, and he is on Calvary. He is placed at Calvary. At the crucifixion day, Golgotha, or and he points to Jesus. And he has the Old Testament on his left hand. Points to Jesus on the cross. And by his feet there is a little lamb. And we understand. See there the Lamb of God.
Ահա Աստծո գառը. All texts in the Old Testament about suffer about lambs who are sacrificed. Ամբողջ հինգտական տեսնենք քառնուկի զոհաբերության մասին գաղթում ենք. And the Easter lamb in Egypt. Եվ զատնական քառնուկի մասին Եգիպտոսից ցուցանալու ժամանակ. Written in the Old Testament. Գրած գտակված է հինգտականում. And John the Baptist said, look there. Եվ Քրիստոս Հովաննես Մկրտիչը ասում է, «Էստեղ նայեք, ահա Աստծո գառը»։ That was unique by Jesus. Ահա թե ինչն է Հիսուսի մեջ յուրահատուկ եզակի։ And therefore it is interesting for us. Եվ շատ հետաքրքիր է նաև մեզ համար։ Not only as a story. Ոչ որպես միայն պատմություն։ But it is the most important message to listen to. Բայց դա ամենակարևոր հատվածն է, ամենակարևոր բանը, որ մենք պիտի ակնկալենք։ And so comes verse 9 in our text. Եվ ահա 9-րդ տունը։ Նրա գերեզման ամբարիշների հետ դրվեց, բայց երբ նա մեռավ, հարուստի հետ եղավ, քանի որ բռնություն չէր արել եւ խաբյոցուն չկար նրա վերանում։ Because Jesus fulfilled God's eternal plan. Քանի որ Հիսուսը կատարեց Աստծո հավիտենական ծրագիրը, He was exalted. Նա բարձրացվեց։ There's a connection between God's plan fulfilled on the cross and God's exaltation of him. Այդտեղ կապ կա Աստծո ծրագիրը կատարելու մեջ խաչի վրա եւ նրա համբարձման մասին։ Hebrews 2 verse 9. Եբրայցիների 2-րդ գլուխ 9-րդ տուն։ Բայց մենք տեսնում ենք Հիսուսին, որ հրեշտակներից մի քիչ ցածր դասվեց մահվան չարչարանքների պատճառով, փառքով եւ պատվով հուսակված, որպեսզի նա Աստծո շնորհով ամենքի համար մահ ճաշակի։ In our inner eye we see Jesus. Մենք տեսնում ենք Հիսուսին մեր ներքին աչքերով։ He's crowned with honor and glory. Նա փառքով ու պատվով է հուսակված երկնքում, թագադրված։ He has got almighty. He has got almighty. Նա ամբողջ սրոցն ունի։ He is the Lord. Նա Էտերը։ Because he died. Որովհետև նա մեռավ։ Because of the crucifixion. Խաչելության պատճառով։ He went to the cross fulfilling God's plan and therefore God exalted him. Նա գնաց խաչին, կատարեց Աստծո ծրագիրը եւ դրա համար համբարձվեց։ We will also see verse 13 in Isaiah 52. Եսայի 52-րդ տան մեջ 52 verse 13. 52-րդ գլխի 13-րդ տունը. Ահա իմ ծառան իմաստությամբ պիտի վարվի, պիտի մեծարվի, բարձրանա ու մեծապես փառավորվի։ In the English translation it is said he will be raised and lifted up and highly exalted. Ամեն թարգմանության մեջ ասում են որ նա պիտի հարություն առնի ու բարձրացվի դեպի երկինք, համբարձվի երկինք։ That is the suffering servant. Suffering servant. Then ծառայությունների պատասխանատուների տանջանքների which we read of in the next chapter. Որը հաջորդ գլխում է խոսում դրա մասին։ Who went so low, lowly. Նա մտքվել էր, լքված էր միայնակ էր։ But he shall be raised up. Բայց նա պիտի բարձրացնա։ And that happened yesterday. Եվ դա կատարվում է հարության օրը, զատկի օրը։ The death had nothing to do. Մահը այստեղ ոչինչ չի կարողանում։ God may raise him from the death. Որովհետև Աստված է նրան հարություն տալիս մահից։ And on the day of Jesus Christ. Հիսուսի հարության օրը, համբարձման օրը։ He was taken to heaven. Նա երկինք գնաց։ And was placed by the right hand of God the Almighty Father. Եվ Աստծո աջ կողմում կանգնեց ամենազոր հոր։ So this verse in Isaiah 52:13 is really saying raising up from the death the third day ascended into heaven and sits at the right hand of God the Almighty Father.
Եվ այս 52-րդ գլխի 13-րդ տունը հենց դրա մասին է, որ նա պիտի մեծանվի, բարձրանա ու մեծապես փառավորվի Աստծո աջ կողմում։ At the camp yesterday, we had a theme, a great Jesus. This is really the great Jesus. When Levon prayed her, he prayed to that Jesus. He is a great person to pray to. But he is there because of the cross. He has the marks from the nails in his hands. After the resurrection, he showed them the marks and said, "Peace unto you." That person is there. That's your Lord. That's the person you pray to. The Almighty Jesus. And when he comes back again, I think he will come with his hands in this way. We will know it is Jesus because we see the nails. Because he was exalted. Because of the cross. Therefore he comes back again to save all saved sinners into his heaven. Your sin will not be you will not be condemned for your sins. You will go into the eternal life. Under God's grace. So there is a link between Crucifixion Day and Easter. And exaltation. And he's sitting at the Father's heart. Because he was obedient. That was my message to you today. It's a message about the great Jesus. Might be forget much of this. But think about the second article in the Apostolic Creed. Meditate on it. And praise him for it. And when he comes, you will meet him as your eternal Savior. Amen. Ինքն էլ մեզ համար երկեր է պատրաստել։ Ուրեմն ինքը մի բարեկամում ունի, Զարմուհի, որ դենց 14 տարեկան մի պատանի աղջիկ է, բայց շատ տաղանդավորով ու երաժշտություն է գրում, ինքն էլ այդպես բանաստեղծական շոու ունի ու խոսքեր է գրել առաջնագործության մասին, ինչպես փոքրիկ քրիստոնեական մյուզիկլ են պատրաստել, որը մեկ շաբաթ առաջ Նորվեգիայում կայացել է, ու այստեղ ինքը նոտաները բերել, որ արդեն քրոջը խնդրեց մեր, որ սովորին նվագի, ու այստեղ ինքը երգի երկու երգ, որը բարելել ինձ էր տվել, հիմա փորձել եմ թարգմանել, հիմա տեսեք, որ նա երգում ու կարդամ։ Այս առաջինը կոչվում է երգ Արևին։ Just say a couple of words because the music is by Nia Zanir. Oh, yes. She's a very shy person. So I said to her on Facebook, I will make your music now in Yerevan.
որ ես քո գրացիացությունը Երևանում հայտնի կդարձնեմ։ Yes. It was about the creation of the world. Это արևի մասի երկը։ Ինչպես մի երջանիկ փեսա, որ դուրս է եկել իր արագաստից, քայլում է ինչպես հերոս ստեպի արևմուտք արևելքից։ Այսպես է եւ արևը, հզոր եւ պայծառ, շողում է մեզ ամենօր, տալով մեզ կյանք։ Շրջանն է իր կատարում փահարահեր ժպտում, ջերմությունն է իր ուժը նա աղբյուրն է մեր ուրախության։ And when I listen to Arpino's music and I know about Anahit's music, I think those two girls are sitting in the, among the under the tree of life. Paradise is filled by music. And outside the camp, I saw most of the paradise. I took a picture and sent to Norway and said, this is the garden of Eden. Յասամանը ծաղկում է սքանչելի, կարող ես փնջել այն, մրգերը հասել են, կարող ես ուտել, կերասնին կամրին է տալիս, թփերը բերնվել են հատապտուղներով, կենաց ծառը մեջտեղում ես, ստվերներով պատված, պտուղները ճոճում են ծառին երեկոյան մեր հովից, երաշտությունը լցրել է Եդեմը, գետի ջուրը ջինջը, կյանք է բերում և ուրախություն, Ադամը և Եվան լսում են Աստծո խոսքը, խնամում են այգին ու մշակում հողը։ St. Nick is a real poet. Serene and blonstrom, look and bouquet, pan and endless, steam style red, wood and lumber, mer, for the sad, rips to skipper, soft in the bar, trees and the net sugar solid, blood and the raspberry quenches breeze, the music feels God's paradise. Vonne fra elvens skinnende rind, bringer av livets frodighet, Adam og Eva
շատ կուզեինք, որ ես գեղեցիկ օրը չվերջանար, բայց երբ այդ նստեց վերջացրեց, մի կոչ ունենք ձեզ ուղղելու, մի տարտվեք ձեր տխրությունների ժամանակ թող ձեր ուրախությունը Տերը, որ Աստվածային սորությունը ձեզ ուշ տարի, երգեք, աղոթեք. Ես գնացել էի եղեք նաձոր, նոր էի դարձեք է, շատ խոսինք Աստծո հետ ես դեպքը պատմեմ, դու երբայրն եմ լսի։ Ես ուսուցիչներ էի, օրիվ անաստված, ոնց ասեմ, ինչ Աստծով վախը չկա միշտները։ Տեսա խոսքով սրած բան չեմ սացկացնի, ասի գիտեք ես անգլերեն շատ լավ չգիտեմ, բայց մի դա երբ գիտեմ, անգլեմ երկեմ, դու ես մեծահասակ իրանք ճանել, ու մի հատ երկ երկեցի։ Սկզբից հետո երկրորդ տունել լրջացա, երրորդ տունել լացեցին, երկը պատմում էր կենաս ծառի, խաչի մասին, որ ինչպես Հիսուսը մեր համար մեռավ և մեզ շնորհ տվեց մեր մեղքերի թողությունը և քավությունը։ Շնորհակալ ենք մեր եղբորը, իրան լավ հիշում ենք, իրականոշներ Տերը թող իրաց երկինն է, Նորվեգիան է ողջունի, Աստծո խաղաղությունը միշտ բոլորի հետ լինի։